Ողջույն, ես Տիգրան Խզմալյանն եմ։ Այսօր 2026 թվականի մայիսի 18-ն է։ Սկսվում է մայիսի նախավերջին շաբաթը եւ ես կրկին շրջում եմ ավազաժամացույցը։ Այս մայիսյան օրերը մի քանի մեզ համար կարևոր տարեդարձների, հոբելյանների օրեր են, հիշատակենք մեր ողջ և աշխարհափոխ եղած ընկերներին։ Լրացավ Գալինաս Տարավոյտովայի 80-ամյակը։ Վստահ չեմ, որ նոր սերունդը գիտի ու մասին է խոսքը, բայց իմ սերնդի համար Գալինաս Տարավոյտովան ռուս ժողովրդի այն մարմնավորումն է, որը մենք հիմա այլևս չենք տեսնում ու միգուցե չենք էլ տեսնի։ Անցյալ դարվա ռուս ազգի միգուցե լավագույն դրսևորումն էր անշահախնդրությունը և արդարության գիրքը։ Այդպիսին էր Անդրեյ Սախարովը, այդպիսին էր Գալինաս Տարավոյտովան։ Նա սպանվեց Պուտինի ռեժիմի կողմից։ Մեր ազգի հիշողության մեջ նա կմնա որպես արցախյան շարժման նվիրյալը, այն բավական ստվար զանգվածի առաջնորդը, որոնք ստեղծեցին այսպես կոչված կրիկ, դա ռուսերեն հապավում էր ռուս մտավորականության կոմիտե հանուն Արցախի, Կոմիտետ ռոսийской ինտելիգենցիայի за Ղարաբաղ։ Նրանց գործունեությունը, որը հիմա մոռացված է և ջնջվում է պաշտոնական Ռուսաստանի կողմից, ինչպես ջնջվեց Մեմորիալը, ինչպես ջնջվում է ոչ միայն Անդրեյ Սախարովի անունը, այլ նաև նրա արձանը, որը սկզբից Ռուսաստանից աքսորվեց Արցախ և դրվեց Ստեփանակերտում, իսկ 23 թվականին պայթեցվեց արդեն ադրբեջանցիների կողմից Արցախում։ Եվ Տարավոյտովան հենց այդ կոհորտից էր։ Նա ճշմարտություն և արդարություն ասող, ճշմարտության և արդարության համար ապրող և կռվող և դրա համար զոհված խիզախ ազնվական կին էր։ Իմիջիալոց Սովետական միության վերջին խորհրդարանի, Գերագույն խորհրդի պատգամավոր Հայաստանի կողմից։ Լրացավ նաև մեկ այլ խիզախ հերոսական կնոջ Վալերիա Նովոդվորսկայի 76-րդ տարեդարձը, և նա նույնպես զոհ դարձավ Պուտինյան ռեժիմին, նրան սպանեցին ոչ թե Տարավոյտովայի պես լկտիաբար մուտքից, հենց նրա տան մուտքի շիկամուտքում ատրճանակից կրակելով գլխին, ոչ, Նովոդվորսկային սպանեցին հիվանդանոցում։ Նովոդվորսկային երևի ամենածայրահեղ հակառակորդն էր Ռուսաստանում ապրող Պուտինյան ռեժիմից, նա շատ առաջ էր անցել իր ժամանակից և այդ ժամանակի այլ այլախոհներից և Նեմցովից և բոլոր անունները, ում հիշեք, նրանք երդվում են Գալինա Տարավոյտովա և Վալերիա Նովոդվորսկայի անուններով։ Ու վերջացնելով այդ թեման, մեծ սիրով և հիացմունքով ու հարգանքով հիշեմ մեր ուկրաինահայ ընկերոջ
Մարաթ Հակոբյանի տարեդարձը, որը նույնպես լրացավ հենց այսօր, նրա 53-րդ տարեդարձը, ես ամեն անգամ չէ, որ կամ երբեք ավելի ճիշտ մեր խոսակցությունները չէի սկսում նման կենացներից, բայց այսօր իսկապես յուրահատուկ առիթ է Մարաթ Հակոբյանը ապացույցն է նրա, որ մեկ մարդ իր քաղաքական կամքով, սկզբունքայնությամբ ու ազնվությամբ, անկոտրուն դիմադրությամբ կարող է փոխել շատ ու շատ բան։ Կարելի է ասել արդեն, որ ողջ ռուսական քարոզչական մեքենան, որը աշխատում էր Ուկրաինայի դեմ Հայաստանում եւ Հայաստանի համար, պարտվեց այդ մեկ մարդու, Մարաթ Հակոբյանին, նրա ամենօրյա աշխատանքին, որի համեստ մասը կազմում եմ նաև իմ փոքր լուման, որովհետև ես ամեն օրվա նրա տեղեկությունները փոխանցում եմ Հայաստան, երբեմն խոսում եմ նրա հետ Հայաստանի եւ Ուկրաինայի մասին, այդպես որ Մարաթին քաջ առողջություն եւ ուշ ու կորով մաղթելով անցնում եմ մեր բուն քաղաքական թեմաներին։ Ու քանի որ մենք խոսեցինք Մարաթ Հակոբյանից, մեր կիևյան բարեկամից, ասենք, որ վերջին 2 օրվա ընթացքում ուկրաինական դրոնները, անօդաչու թռչող սարքերը իսկապես բեկում են մտցրել պատերազմում, թեև դա ակնհայտ էր արդեն տարիներ առաջ եւ տարիների ընթացքում Ուկրաինան մեծացնում էր իր ճնշումը Ռուսաստանի վրա, հասցնելով դրոնների օգտագործումը ռուս-ուկրաինական պատերազմում դեռևս աննախադեպ պատմության մեջ եւ ռազմարվեստի մեջ մի մակարդակի, երբ որ Ուկրաինայից սկսել են սովորել արդեն ամերիկացիները եւ վերջերս պետքարտուղար Մարկո Ռուբիոն ուղիղ հիշատակեց դա, իսկ ամերիկյան հետևակի զորքերի հրամանատարը նաև ասեց ուկրաինական մարտավարական առավելության մասին Միացյալ Նահանգների այս ոլորտի հանդեպ եւ ասաց, որ Ուկրաինան արդեն արտադրում է տարեկան 4 միլիոն դրոն, Ուկրաինան արդեն կարողանում է մարտեր վարել առանց զինվորների, միայն դրոնների միջոցով, եւ սա փաստորեն արդեն ոչ թե 5-րդ, այլ 6-րդ սերնդի պատերազմ է, սա հենց այն է, ինչը մենք պետք է սովորենք, յուրացնենք մեր բանակի համար, մեր անվտանգության համար, Ուկրաինան հաղթում է եւ ինչու ես հիշատակեցի դա այսօր, որովհետեւ ժամեր առաջ ուկրաինական դրոնները ճեղքեցին գերհագեցած ռուսական հակաօդային պաշտպանությունը արդեն Մոսկվայում եւ եթե նախկինում բոլորը զարմանում են, թե ինչ հեռավորության վրա է Ուկրաինան խոցում ռուսական զինուժը, անցնելով Ուրալը, հասնելով Մուրմանսկ, Սանկտ Պետերբուրգ, ապա Մոսկվան հատկապես շքերթի օրերին գերհագեցած էր եւ պաշտպանված, ու հենց այդ օրերին Զելենսկին որոշեց վրեժ լուծել նախորդ օրերին սարսափելի բարբարոսական հարձակման համար, որը ռուսները կիրառեցին Կիևի դեմ, 56 հոգի է զոհվել ուրբաթ եւ շաբաթ օրերին Ուկրաինայում ռուսական բալիստիկ հրթիռների հարվածներից։ Ուկրաինացիները պատասխանում են հարվածներով նավթամշակման, զինամթերք արտադրող եւ այլ ռազմավարական կամ ռազմական օբյեկտներին,
շարքից անելով մեկը մյուսից դրանք եւ ապացուցելով, որ այլևս ոչ մի կետ Ռուսաստանում կամ դրա գոնե եվրոպական մասում չկա, որը պաշտպանված է ուկրաինական հարվածներից։ Սա նշանակում է, որ պատերազմում իսկապես բեկում է տեղի ունեցել եւ Ռուսաստանի պարտությունը անխուսափելի է։ Դա ունի ոչ միայն ռազմական, այլ ուղիղ քաղաքական նշանակություն, որովհետև Հայաստանը դեռևս ցավոք սրտի մնում է Ռուսաստանի վերահսկողության տակ, մեր եւ տնտեսական եւ քաղաքական գործընթացները կցված են Ռուսաստանին, դարձնելով Հայաստանը Պուտինի հանցակից երկիր, ցավոք սրտի։ Բազմաթիվ այլ երկրներ կողմնորոշվել են, ինչպես օրինակ Մոլդովան, նույն Ուկրաինան, Եվրոպան այդ ամենից արեց ճակատագրական եզրակացություն եւ արագ զինվում է դառնալով հզորագույն ռազմաքաղաքական դաշինք։ Դրա հետ կապված ես կուզեի նշել եւս մի կարևորագույն նորություն, որը տեղի ունեցել վերջին ժամերին, ավելի ճիշտ այստեղ կա երկու կարևոր նորություն շահկապված։ Սկսեմ առաջինից, որը գրեթե աննկատ մնաց մեզանում։ Անցած շաբաթվա վերջին Դելիում անցնում էր BRICS տնտեսական կազմակերպության վեաժողով եւ ի թիվ այլ առաջարկների այնտեղ հնչեց մի նախագիծ, որը պատրաստվել է Ռուսաստանի եւ Չինաստանի կողմից, համաձայն որի միջազգային առևտուրը եւ հատկապես վառելիքը ստեղծված իրավիճակում, հատկապես Միացյալ Նահանգների, Իսրայելի մի կողմից եւ Իրանի մյուս կողմից պատերազմի պայմաններում առաջարկվում էր տեղափոխել դոլարի գոտուց դեպի յուան, չինական տարադրամով կատարելով վառելիքի համար բոլոր գործարքները։ Եվ կռայեցեք, թե որ երկիրը ընդդիմացավ եւ փաստորեն տապալեց այդ առաջարկը, հենց Հնդկաստանը, որտեղ անցնում էր BRICS-ի այդ հավաքը։ Ավելին, հաջորդ օրը վարչապետ Նարենդրա Մոդին կատարեց այց, որը հիմա շարունակվում է դեպի եվրոպական մի շարք երկրներ, հյուսիսային Եվրոպա, եւ երեկո այսօր նա, ավելի ճիշտ այսօր առավոտյան նա հայտնվեց Շվեդիայում, որտեղ նրան միացավ Եվրամիության առաջնորդ Ուրսուլա ֆոն դեր Լայենը եւ եւս մի սենսացիոն լուր տնտեսական ու հետեւաբար նաեւ քաղաքական հնչեց շվեդական Գեթեբորգ քաղաքից Հնդկաստանը եւ Եվրամիությունը համաձայնվեցին հրաժարվել փոխադարձ մաքսային турքերից 96-ից 99% չափով, այսինքն փաստորեն կարելի ասել ամբողջությամբ, որովհետև 99% իջեցնել մաքսատուրքը դա նշանակում է զրոյացնել այն եւ դրանով Հնդկաստանը իր 1.5 միլիարդանոց 1.6 ավելի ճիշտ միլիարդանոց բնակչությամբ եւ ահռելի մեծ տնտեսական ներուժով, հիշեցնեմ, որ Հնդկաստանը վաղուց արդեն միջուկային եւ տիեզերական տերություն է եւ հնդիկ մասնագետները հենց հիմա առաջատար դիրքեր են գրավում ծրագրավորման եւ արհեստական բանականության գրեթե բոլոր ոլորտներում Միացյալ Նահանգներից մինչև Եվրոպա, այդպես որ դրան գումարելով 400 միլիոնանոց Եվրամիության շուկան աշխարհը ստացավ հենց այսօր 2 միլիարդանոց գեր տերություն,
որը ֆորմալ կերպով չի հայտարարել իր ստեղծման մասին, բայց որը միավորել է իր տնտեսությունները 2 միլիարդ բնակչությամբ տեխնոլոգիապես հզորագույն Եվրամիությունը եւ հզորագույն ներուժ պոտենցիալ ունեցող Հնդկաստանը։ Կարող եմ պնդել նաեւ արդեն վերադառնալով Դելիի իրադարձություններին, երբ Հնդկաստանը դեմ արտահայտվեց Չինաստանը, Ռուսաստանը եւ Իրանի առաջարկին փոխարինել դոլարը իրանով, ընդհանուր ենթատեքստում սա նշանակում է, որ Հնդկաստանը պատրաստություն հայտնեց փոխարինել Չինաստանին գոնե եվրոպական շուկայի համար, որովհետև Թրամփ-Սի Ցզինպին հանդիպումը, ինչպես ակնհայտ է բոլորին, ու մենք այդ մասին խոսել ենք, փաստացի բաժանեց աշխարհը եւ բաժանեց ոչ թե երկու մասի, իհարկե, թեև Միացյալ Նահանգները եւ Չինաստանը գերտերություններ են, բայց մենք խոսել ենք նաեւ այն մասին, որ ընդամենը մի քանի օր առաջ, եթե հիշում եք, եթե լսում եք ինձ ամենօրյա մեր գրեթե հանդիպումներին հետևում եք, ես այնտեղ նշեցի, որ իրականում 4 երկիր են հավակնում այդ գերտերության կարգավիճակի եւ բացի Չինաստանից ու Միացյալ Նահանգներից դա Հնդկաստանն է եւ Եվրամիությունը։ Եվ այսօր ընդամենը մեր այդ ենթադրությունից 4 օր անց մնացած երկու երկրները, Հնդկաստանը եւ Եվրամիությունը, իցույց աշխարհի միացնում են իրենց տնտեսությունները, դառնալով ազատ տնտեսական գոտի։ Ինչու է սա կարևոր։ Սա կարևոր է իհարկե ողջ աշխարհի համար, բայց սա անչափ կարևոր է նաև Հայաստանի համար, որովհետև Հայաստանը անխուսափելիորեն ուշ թե շուտ, եթե իհարկե պահպանվի մեր պետականությունը, քանի որ ստեղծված իրավիճակում դա ցավոք սրտի չի կարելի երաշխավորել, չափազանց շատ են սխալները եւ ողբերգական թերությունները, որ կատարում է տարեց տարի մեր իշխանությունները, փոխելով իրար եւ պահպանելով նույն ռազմավարական սխալ ուղեգիծը, որը դեռևս դուրս է պահում Հայաստանը Եվրոպական միությունից։ Այդպես որ Հայաստանը ունի եզակի փոքր, բայց շատ կարևոր դերակատարություն Հնդկաստան-Եվրամիություն այդ ճանապարհի վրա եւ աշխարհագրորեն եւ քաղաքական եւ տնտեսական եւ աշխարհաքաղաքական ամենակարևոր իմաստով, այդպես որ եւ Իրանի դերը, որը նույնպես անխուսափելիորեն փոխվելու է, դա է իմ խորին համոզմամբ եւ մեր կուսակցության ծրագրային տեսլականին համապատասխան Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Ուկրաինա եւ Արևմտյան Եվրոպա, Արևելյան ու Արևմտյան Եվրոպա, այսինքն Եվրամիություն, դա է այն ռազմավարական ուղղությունը, որը կփրկի մեր երկիրը եւ կապահովի մեզ անվտանգություն, զարգացում եւ բարեկեցություն։ Եվ շաբաթվա սկզբի եւս մեկ կարևոր իմ կարծիքով զարգացում, որը նշмарվում է եւ որը անչափ կարևոր է մեր երկրի համար, միգուցե ոչ այսօր ակնհայտորեն, բայց արդեն մոտ ապագայում, երբ որ Հայաստանում, ինչպես ես վստահ եմ, իշխանության կան ազգային, ազատական, իրապես ժողովրդավարական ուժերը, մենք
կհիշենք այնինչ կատարվում է այսօր Կիպրոսում մեզ մտերիմ, հասկանալի, հարազատ պատմականորեն անգամ թագավորական մեր պատմության բազմաթիվ թելերով մեզ հետ կապված Կիպրոսում բանն է որ առաջացող հակասությունները Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի միջև ավելի ճիշտ եկեք ավելի զգուշ արտահայտվենք Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջև ստեղծում են նոր իրավիճակ, որովհետեւ Միացյալ Նահանգները վերջին օրերին կրկնեցին, որ շատ մեծ վերապահումներով են նայում ՆԱՏՕ-ի հեռանկարներին, խոսքը արդեն այն մասին է, որ Գերմանիայի տարածքից դուրս է բերվելու ամերիկյան զորքը, Լեհաստանը առաջարկում էր իր մոտ ընդունել ամերիկյան բրիգադան, Թրամփը մերժեց այդ գաղափարը եւ չի բացառում, որ գերմանական Ռամշտադից, որը երիտասարդությանը Ռամշտայնից, որը հայտնի է համանուն ռոք խմբի հռչակավոր երգով, դա Գերմանիայում ամերիկյան խոշորագույն ռազմաբազան է, ավիաբազան, եւ այնտեղից զորքը ամենայն հավանականությամբ կհեռացվի, կվերադարձվի Միացյալ Նահանգներ եւ այստեղ ինչ կապ ունի այս ամեն ինչին Կիպրոսը։ Բանն այն է, որ նման զարգացումների դեպքում, իսկ դրանք շատ հավանական են, բավական անհեթեթ իրավիճակում է հայտնվում Թուրքիան։ Եվ դա արդեն ուղիղ կապ ունի Կիպրոսի հետ, որովհետև բոլորս հիշում ենք, որ 1974 թվականին Թուրքիան օգտվելով Հունաստանում տեղի ունեցած պետական հեղաշրջումից, որի ոչ բարով ճակերտավոր հերոսները որոշեցին միացնել իրենց նաև Կիպրոսը, իսկ Կիպրոսը անկախ պետություն էր ՄԱԿ-ի անդամ, դեսանտ ուղարկեցին Կիպրոս, Թուրքիան 74 թվականին իր հերթին ուղարկեց իր զորքը Կիպրոս եւ զավթեց կղզու 1/3-ը, հյուսիսային մասը, ստեղծելով այնտեղ խմաչիկային հյուսիսային Կիպրոսի հանրապետություն։ Այդ պահին Կիպրոսը Եվրամիության անդամ չէր, ինչպես նաև ՆԱՏՕ-ի անդամ չէր։ Հիմա ամենահետաքրքիրը Կիպրոսը մինչև հիմա ՆԱՏՕ-ի անդամ չէ, բայց 2004 թվականից, այսինքն զավթման 30-ամյակին, Կիպրոսը արդեն Եվրամիության անդամ է, եւ Եվրամիությունը չի ճանաչում Հյուսիսային Կիպրոս հանրապետությունը, համարելով դա Թուրքիայի զավթված տարածք, եւ փոխարենը ճանաչելով Կիպրոսի ամբողջականությունը, տարածքային ամբողջականությունը, պահանջելով Կիպրոսից միայն ճանաչել եւ հարգել թուրքական փոքրամասնությունը իր տարածքի ու տարածքային ամբողջականության ներքո, ինչը Կիպրոսի հունական բնակչությունը երբեք չէր մերժում, չէր առարկում դրան, այդպես որ Թուրքիայի զավթումը հյուսիսային Կիպրոսում ՆԱՏՕ-ի ճգնաժամի պահին դառնում է Թուրքիա-Եվրամիություն նոր ճգնաժամի արդյունք, որովհետև Թուրքիան, որը 1952 թվականից ՆԱՏՕ-ի անդամ է, չունի հնարավորություն, շանս եւ հեռանկար անդամակցելու Եվրամիությանը։ Իսկ հիմա ինչու է սա կարևոր մեզ համար։ Ես տարիներ շարունակ եւ հատկապես 2023 թվականից ի վեր պնդում եմ եւ դա մեր եվրոպական կուսակցության ծրագրային թեզն է, որ Հայաստանը
չեր ենթարկվի 2020 թվականի աղետալի եւ ստորացուցիչ պարտությանը, ու ամենակարևորը, Հայաստանը չեր կորցնի այսպես անփարունակ եւ ստորացուցիչ կրկին կերպով Արցախը 2023 թվականին։ Եվ մենք չենք լսի այսօր վերին աստիճանի վիրավորական հայտարարություններ պաշտոնական Երևանից, թե երբ է այդ հողը մեր է եղել, ինչ են մենք այնտեղ կառուցել, մենք այնտեղ ոչ մի իրավունք չունենք եւ այլն, եթե Հայաստանը, ինչպես մենք տասնամյակ շարունակ առաջարկում էինք եւ առաջարկում ենք հիմա, փոխեր ռուսական իր վեկտորը չարաբաստիկ եվրոպականով, եթե Հայաստանը դիմեր Եվրոմիության անդամակցության, եթե դիմի հիմա, տեսեք, մենք գրեցինք 20 թվականի պարտություն, մենք 23 թվականին ապրեցինք պատրիացիտ, հայրենազրկում, Արցախի հայաթափում, եւ այդ երկու աղետները կարելի էր կանխել, եթե Հայաստանը լիներ եվրոպական գոտու պատասխանատվության մեջ, որովհետև Եվրոպան ճիշտ այնպես կպաշտպաներ Հայաստանը եւ հայերին Արցախում, ինչպես պաշտպանում է ու պաշտպանում էր Կոսովոն, Բոսնիան, Սերբսկա Կրայինան, Կիպրոսը։ Ես հեքիաթներ չեմ պատմում, սա նախադեպեր են, հետևեք, դա անցյալ դար կամ Քրիստոսից առաջ եղած բաներ չեն, սա եղել է մեր բոլորիս աչքի առաջ։ Եվ հենց հիմա մեզ սպառնում են նոր տարածքային կորուստներ։ 24 թվականի մայիսից Հայաստանի իշխող կուսակցությունը խոստացել է Բաքվի բռնապետին եւս 3 տարածք, այսպես կոչված անկլավ, որքանով են դրանք անկլավ, ուրիշ հարց է, եւ որքանով է իրական անկլավ հանդիսացող Արցվաշենը համադրելի, համեմատելի Տիգրանաշենի եւ Տավուշի մեր գյուղերի հետ, եւ ով հայերից կգնա Ադրբեջանի տարածքում ապրելու Արցվաշենում, եւ ինչու չի կարելի փոխանակել պարզապես այդ տարածքները, պահպանելով բնակչությունը, տարածքային ամբողջականությունը, մի պարզ պատճառով, որովհետև այդ ամենը անելու համար քո թիկունքում պետք է լինի հզոր ռազմաքաղաքական դաշնակից, որը ոչ Ռուսաստանն է, ոչ իհարկե Թուրքիան, ոչ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ցավոք սրտի։ Դա միայն ու միայն Եվրամիությունն է, ինչպես եվրոպական կուսակցությունը պնդում է տարիներ շարունակ։ Լսեք մեզ փոխկապներով տիկնայք եւ պարոնայք, չի կատարի այդ խայտարակ սխալները, լսեք մեզ հիմա եւ Հայաստանը չի ստորացվի, հայերը չեն դառնալու կրկին ու կրկին փախստականներ, պանդուխտ սեփական երկրում։ Կիպրոսը ձեզ օրինակ, Սերբիան, Կոսովոն, Սերբսկա Կրայինան, այս ամենը դեռևս հնարավոր է, բայց ժամանակը անցնում է, ինչպես ծորում է ավազը այս ժամացույցում։ Այսօր այսքանը, կհանդիպենք, բաժանորդագրվեք, եթե ձեզ հետաքրքիր են այս զրույցները։ Ցտեսություն, հաջող շաբաթ բոլորիդ։